Կուտնատեսել։ Հիմա դա գոյություն չունի։ Ուզում ասեմ, այդտեղ էլ խնդիր կա, պետք է նայենք էլի ոնց պետք է։ Այդ քննարկման թեմա է, որ պետք է քննարկենք։ Պարոն Սարգսյան, բանուն եք ասել։ Շնորհակալ եմ, պարոն նախարար, տեսախցիկների մասով շնորհակալ եմ աշխատանքի համար, ու նաև մեկ անգամ եւս ուզում եմ ասել, հավելել, որպեսզի մեծ ուշադրություն դարձնենք նաև մարզերին, որտեղ հաճախ հանցագործները Երևան քաղաքից դուրս գալով հայտնվում են անտեսանելի վիճակում եւ շատ մեծ դժվարություններ է դա ստեղծում իրավապահ համակարգի մեր աշխատողների համար, հետագա նրանց ընթացքը գործունեությանը հետևելու իմաստով։ Իսկ ինչ վերաբերվում է Լեռնային Ղարաբաղից տեղահանված եւ զենքերելու օրինական իրավունք ունեցող անձանց, պարոն նախարար, քանի որ դուք նշեցիք, որ նաեւ չունենք բազա, թե այդ անձին քանիսն են, արդյոք նրանց փաստաթղթերը համապատասխանում են իրականությանը, թե դրանք կեղծ են եւ այլն, գտնում եմ, որ այս մասով պետք է նաեւ ազգային ժողովի հետ միասին, մենք միասին աշխատենք եւ որոշում կայացնենք, ինչ որ պահի բոլորին ասենք, որ գան այդ զենքերը հանձնեն կամ այդ փաստաթղթերը կդադարեն օրենքի ուժ ունենալ եւ կհամարվեն անօրինական։ Շնորհակալ եմ։ Սիրո պարոն Սարգսյան։ Պարոն Սարգսյան, ձեր ասածից հետեւում է, որ դուք ենթադրում եք, որ բռնի տեղահանման ժամանակ մեծ քանակությամբ զենք է տեղափոխվել։ Ես նկատի ունեմ, որ պատերազմի ժամանակ եւ պատերազմից հետո բազմաթիվ քաղաքացիներ ստացել են զենք գրելու իրավունք եւ դա նաեւ օգտագործում են Հայաստանի Հանրապետությունը։ Մի մտահոգություն էլ միացնենք այս մտահոգությանը, պարոն Ղազարյան, բացի զենքից նաեւ Լեռնային Ղարաբաղում կալանավորման մեջ գտնվող մարդիկ են, դուրը բացվել է, եկել են։ Մենք դա ոնց ենք տնորինում, ենք դա չենք տնորինում, ոնց են տեղափոխվել, ինչ հիմքերով, որտեղ այդ գործընթացը այդպես քաոտիկ բնույթ է գրել եւ այդտեղ նաեւ ռիսկեր կան, որ այստեղ պետք է կարողանանք նաեւ դա կառավարենք։ Պարոն Քոչարյան, տիրապետում ենք այդ տվյալներին, հիմա մենք անցած շաբաթ մեկին սպանությունով մեկը կար, որ ընդե եթե չեմ սխալվում, ձերբակալը թե կալանավորված էր, մեկին արդեն մենք Վանաձոր քաղաքից հայտնաբերեցինք, մոտ 11 անձ են, որ ազատ են արձակվել, բոլորի տվյալները ունենք, որոշ անձանցով զբաղվում ազգային անվտանգությունը, որոնք մեղադրվել են պետական դավաճանության համար, որոշ անձանցով զբաղվում է ոստիկանությունը։ Շնորհակալություն, Բաբկեն Թունյան, խնդրեմ։ Բոլորի կներեք, ավելացնեմ, բոլորի սահմանափակում է դրած Հանրապետություն դուրս գալու համար։ Բաբկեն Թունյան, խնդրեմ։ Շնորհակալություն, պարոն Ղազյան, ճիշտ ասած, հարցս առաջացավ պարոն Ֆիդանյանի ելույթը լսելիս, այդ վիճակագրությունը ներկայացնելու ժամանակ, չգիտեմ, եթե նպատակահարմար գտնեք, կարող եք դուք պատասխանել կամ պարոն Ֆիդանյանը, մասնավորապես հանցագործությունների թվի դինամիկայի հետ կապված։ Դուք նշեցիք, որ հանցագործությունների թիվը անցյալ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ, եթե չեմ սխալվում, 2-3000-ով ավելացել է, և ասացիք, որ դրա մեծ մասը պայմանավորված է թմրամիջոցների ապօրինի շրջանառության դեպքերի աճով։ Հիմա տեսեք, այս վիճակագրությունը տարբեր կերպ կարող է անցալվել։ Կարող է անցալվել, որ Հայաստանում ավելի շատ հանցագործություններ են կատարվել, կարող է անցալվել, որ ոչ թե ավելի շատ հանցագործություններ են կատարվել, այլ ավելի շատ հանցագործություններ են գրանցվել։ Հիմա ուզում եմ հասկանալ ձեր վիճակագրությունից մենք ինչ հասկանանք, որտեղ ում ոնց պետք է, տենց ներկայացնելու է այս թվերը։ Կարող է իրականում հանցագործությունների ծավալը իրականում կատարվող նվազած լինի, բայց ֆիքսված դեպքերի քանակը ավելացած լինի, ինչը խոսում է ոստիկանության աշխատանքի արդյունավետության բարձրացման մասին, կամ հակառակը։ Հիմա որպեսզի այս տարընթերցումը չլինի, կխնդրեմ հստակեցնեք այդ մասով։ Շնորհակալություն, պարոն Թունյան։ Իրոք համամիտ եմ ձեզ հետ, պարոն Թունյան, և կուզեի միայն և միայն ըստի պարոն Ֆիդանյանի ելույթի մեջ նշեց հանկարծամահություններ, շատ հիմա քրդատի փոփոխությունից հետո ցանկացած ոստիկանությունը որևէ գործառույթ չունի, այսինքն հետաքնությունը չկա, հիմա բոլոր վարույթ է ձեռնարկվում, նախաձեռնում։ Դրա հետ կապված, օրինակ այս տարի մենք համեմատելու 2022 թվական, մենք ունենք ռեալ, դա մեր լեզվով ճակերտավոր ասած փաստացի, որ անձը հայտնի, մենք ունենք նվազում մոտ
Եթե չեմ սխալվում, 12%-ով մոտ նվազում ունենք, չէ՞, քանի տոկոս։ 312 դեպքով նվազում ունենք, բայց տեսեք, մենք օրինակ ունենք կոնկրետ լատենտային հանցագործություններով, ունենք նվազումներ անձնական ունեցվածքի գողություններով, օրինակ մենք ունենք նվազում բնակարանային գողություններով, ունենք նվազում խարդախություններով և այլ հանցատեսակներով, բայց հիմա տեսեք, օրինակ զենք զինամթերքի կամավոր հանձման հետ կապված, նախկինում ինքը ոստիկանություն դա ինֆորմացիոն կենտրոնում չէր հաշվառում որպես դեմ, բայց հիմա քնչականը վերցնում է վարույթ, դրանով համարվում է հարուցված գործ և մեր մոտ արդեն դա թիվ է երևում, հիմնական դրա հետ է կապված։ Տեսեք, նախկինում նաև ունենք տրանսպորտային միջոցով վարելու իրավունքի զրկվելու կամ իրավունքի կասեցվել, դրա հիմա նոր քրեական օրենսգրքով քրեականացվել է, այդ սաղ թվերը գումարվելով դրա համար մենք ունենում ենք դեպքերի աճ։ Էն ինչ ունենք, հա, ռազմ, հիմնական սրա հետ է կապված։ Շնորհակալություն։ Հանկարծամարություն, այն ժամանակ դա նյութերով փակվում էր, հիմա քրեական վարութան նախաձեռնվում, դրանով նոր կատարվում է քննություն, նոր կարճումը և նոր ինֆորմացիոն կենտրոնից դա հանվում է հաշվառում։ Շնորհակալություն, Միքայել Թումասյան։ Շնորհակալություն, պարոն Ղազարյան, ունեմ երկու հարց և մեկ խնդրանք։ Կարծեմ անցյալ տարի բյուջեի քննարկման ընթացքում, թե արդեն կատարողականի ընթացքում ես խոսեմ